Անմարդկային ու սարսափելի դեպքերը միայն սկզբում են դաժան։ Շատ կարճ ժամանակում նրանք դառնում են ուպս եւ հայտնվում են ուպսի եթերում։ Ողջույն։ Տեսնենք թե այսօր ինչ ուպս դարձած դեպքեր են հայտնվել մեզ մոտ։ Առաջին դեպքը իրոք որ դեպք է։ Կհավատաք, որ ասեմ այս երգը կապված է Սիրուշոյի հետ։ Իսկ ավելի կոնկրետ Սիրուշոյի «Քելե-քելե» երգի հետ։ Այն սիրվեց ոչ միայն մեր, այլև աշխարհի շատ երկրների բնակիչների կողմից։ Աշխարհի չգիտեմ որ ծայրում այս երգի ներքո չգիտեմ ինչ են անում այս մարդիկ։ Այսքան ճկուն եւ այսքան պոզիտիվ կարելի է լինել միայն այս դեպքում։ Մեր հաջորդ տեսանյութի հերոսը չեմ կարծում թե ոքելից չի օգտագործել։ Հակառակ դեպքում որտեղից նրան այսքան համարձակություն։ Համարձակությունը չգիտեմ, բայց թե որտեղից է նրան ավելի քան 200 միլիոն դիտումը, շատ լավ գիտեմ։ YouTube-ից մի քանի միլիոն էլ ATV-ի կողմից։ Վայլիր տաղանդդ։ Երբեմն շատ փնթիկ ենթանիները, այս դեպքում մեր ամանորյա սեղանը զարդարող խոզերը կարող են զարմացնել ոչ միայն իրենց անսահման փնթիությամբ եւ խռոցով, այլեւ իրենց ականջներով։ Հրաշալի լսողություն ունեցող խոզերը այս պահին ուպսի եթերում են։ Այ! Oh, I love. They try to make me go to rehab. I said no. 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 Hello. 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 That's hello. Animal cruelty. Ice cream. Wait. Shh. Apple sauce. Oh. Ice cream. All right. Oh, go quiet now. Wait. Shh. Hello. Hello. Չեմպիոնուհին դժբախտացավ սպորտի ասպարեզում. Փոխարենը նա արժանացավ միլիոնավոր մարդկանց դիտմանը YouTube-ում։ Այլևս դժբախտ աղջիկը ուպսի եթերում է։ Հաջորդ տեսանյութը մեր սարսափելի տեսանյութերի շարքից է։ Նման փորձությունների դեպքում ինձ ավելի շատ հետաքրքրում է, որտեղից իմացար, որ դու ընդունակ ես նման արարքի։ Թե ինչ արարք է դա, դիտեք ինքներդ։ Thank you.
Shock. I wonder to myself, did I push the envelope too far? Do you hear me playing? All right. It's Collins for you. You want to take a look at this? He's got on a clip on his hand. Is that right there? Yeah. Doing good, buddy. Տղան երևում է ողջ մնաց, բայց խիստ կասկածում են, որ նա արդեն նորմալ կյանք է վարելու։ Լավ, անցնենք մեկ այլ աննորմալի։ Ինչու աննորմալ, բա էլ ինչ։ Եթե այս մարդը աննորմալ չէ, ապա ինչ է։ Սուիշին տատտա 30 սենչի նո կոմոյո պուրնի, սեկայ շինքիրոք նոնարը 10 մետոր 70 սենչ կարա տոբի կոմը։ Հարսանեկան արարողությունների ժամանակ մերժել կամ մերժվել հանդիպում ենք հատկապես բրազիլիական սերիալներում կամ այլ ֆիլմերում։ Հավատացեք, որ սա ոչ ֆիլմ է, ոչ էլ հեռուստասերիալ։ Այստեղ մերժումը փոքրինչ այլ կերպ արվեց, բայց ավելի լավ կլիներ, եթե այն հստակ լիներ։ Чи маєш ти, Володимир, добру непримушену волю і тверду думку взяти собі за дружину ось цю Ірину тут перед собою бачиш? Немає. Не маєш? Чого ти прийшов? Так. То за все моє, все за підписую. Тут не анекдоти ми прийшли гнути. Я не кажу анекдоти. Я тебе питаю, чи ти маєш непримушену волю взяти собі за дружину? Маю. Не маєш, так? Ну то що, шлюб розвертається? Маю. Володька, ти що жартуєш? Ти казати маю? Ти ж не так зараз. Казати маю? Маю. Ну ви ти маєш намір одружуватися, брати її за жінку? Так, так, так. Чому ти говориш, немає? Ірина, чи маєш добру непримушену волю і тверду думку взяти себе чоловіка з цього Володимира, який перед собою бачиш? Աղջիկ ջան, մի հատ քո դեմքին նայի, բա այս տեսակ փեսացուին դու չես մերժում, դա քո խնդիրն է, մենք ավելի ուրախ թեմաներ ունենք։ Այ քեզ բան, երբանից են կենթանիները սկսել երգել։ Լավ, երգելը հասկացանք, մոտավորապես «Ա-ու-ու-ու-ու», բայց միաժամանակ պարել, երևի ես հետ եմ մնացել կյանքից։ Հետ թե առաջ չգիտեմ, բայց որ այս շունը դաշնամուրի վրա հետ ու առաջ է գնում, նվագում ու միաժամանակ երգում, դա քննարկվող չէ։ Շարունակենք շների թեման։ Այս անգամ մեր եթերում շատ նորմալ շուն է, դաստի արակված խելոք համեստ շուն, որն ընդամենը քնել է ուզում։ Speaking of the delicious, authentic Japanese onion.